Կապիտուլյացիայից հետո առաջին անգամ ադրբեջանցիների աչքերում վախ է տեսել արցախցի Վարդան Աստատրյանը, երբ արդեն բացված ճանապարով Երևանից գնացել է Ստեփանակերտ։ Ես իրանց մեջ վախ տեսա։ Ստեփանակերտ Շուշիի Բերձոր միջպետական ճանապարհը առավոտյան 7:30-ին էր կողմանի փակվել, 2 ժամ հետո բացվել, որից հետո առաջինն այդ ճանապարով Վարդան Աստատրյանն է անցել 2020-ի նոյեմբերից Երևան-Ստեփանակերտ ու հակառակ ուղությամբ երթևեկելիս ամեն անգամ թշնամու նենք հայացքն է տեսել։ Միշտ անցնելուց ցենց նայում են մեքենաներին, մի քիչ ցենց ուսերն ասած մագլերն են, բայց այս անգամ որ անցի մեկ, արդեն դիաստերին գացել էլի։ Ադրբեջանցիների վախը վաղ առավոտյան Շուշիի բնակիչ Նորայր Միրզոյանն էր չափել։ Նա մեքենայով մոտեցել էր Շուշիի տակ տեղակայված անցակետին, իջել մեքենայից ու նռնակ նետել ադրբեջանցի զինծառայողների վրա։ Պաշտոնական Բաքուն հայտնում է, որ 3 վիրավոր ունեն։ Արցախի օմբուդսմենը ռուսական կողմից իմացել է, որ միջադեպից հետո ռուս խաղաղապահները հայ տղամարդու անվտանգությունը ապահովելու համար նրան իրենց մոտ էին տարել։ Արցախցուն արդեն հանձնել են հայկական կողմին։ Համացանցում լուրեր կային, թե 46-ամյա տղամարդը նոյեմբերի 8-ին Շուշիի տակ սպանված 22-ամյա արցախցու եղբայրն է։ Արցախի ազգային ժողովի արդարություն խմբակցության պատգամավոր Մետաքսիա Հակոբյանը խոսել է Շուշիի տակ սպանված ջրմուղ կոյուղու աշխատակցի քրոջ հետ, նռնակնետած տղամարդը նրանց ազգականը չէ։ Պատգամավորը ասում է, կապ չունի, հարազատ են թե չէ, կապիտուլյացիայով իշխանությունը հայի կերպարը աղավաղել է։ Շուշեցի տղամարդը այսօր փորձել է թասիբ ցույց տալ։ Տեսեք, մեկ տարի շարունակ եւ Հայաստանի եւ Արցախի իշխանությունները հայի կերպարը, ընդհանրապես տղամարդու կերպարը խեղաթուրեցին, դարձրեցին վախ կոտ փախչող, այսպես այդ քոչվոր ցեղի առջև ինչ որ գլուխ խոնարող մեկը, իրականում այդպեսին չի հայ տղամարդը։ Պատգամավորը զայրանում է, այնպես է ստացվել, որ 2018-ից հետո Արցախցին է իր անվտանգության միակ պատասխանատուն։ Սա այո արժանապատվության թասիբի դրսևորումն է, որովհետև այսօր հայ տղամարդը ամեն դեպքում գիտակցում է, որ չկա իր թիկունքում կանգնած իշխանություն։ Եթե իսկապես ղեկավարությունը մտածեր իր քաղաքացու մասին, ասում է պատգամավորը, նոյեմբերի 8-ին գազանի բերանք ուղարկեր 22-ամյա տղային ու նրա գործընկերներին, հստակ իմանալով, որ թուրք-ադրբեջանական էլիտան Բերդաքաղաքում քեֆե անում։ Հայ շինարարները այդ ժամանակ Շուշիի տակ նորոգում էին ռուս խաղաղապահներին ջուր հասցնող վթարված գիծը, երբ ադրբեջանցին մոտեցել է մի հարց տվել, հետո հանել ատրճանակը ու կրակ բացել անզեն արցախցիների վրա։ Ուղարկել ամսի 8-ին այդպիսի մի տարածք ուղակի բանվորների, որոնք աշխատանք պիտի իրականացնեին, գիտակցելով, թե ինչ օր է այդ օրը, և չապահովել նրանց անվտանգությունը, դա միայն կանեին իրոք ապիկար իշխանությունները, կանեին… Ադրբեջանական ամենաթողությունը մի օր պետք է զսպվի, վստահ է Մետաքսիա Հակոբյանը։ Հստակ է, ադրբեջանցու ձեռքը ավելի է երկարում, երբ նա անզեն հայ է տեսնում։ Գանե Մովսիսյան, Վրեժ Մարգարյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։